բայց նաև պիտի անկեղծ ասեմ, որ ես որևէ ակնկալիք չունեմ, որովհետև արդեն երկու գործ իմ վերաբերյալ ուղղակի ոչ մի բան չի ասել, ոչ ասել է կարճվել, ոչ ասել, ոչ մի բան, ուղղակի որևէ ձևով այդ գործը շարունակություն չի ունեցել երկու գործ իմ դեպքում, այս դեպքում էլ ես կդիմեմ, ուղղակի որպեսի դիմեմ, չեմ կարող տենց մեծ բաներ ասել, որովհետև ես այսօր հասկացա, որ խոսքի ազատության, իմ խոսքի ազատության միակ պաշտպանը ես եմ բոլոր իրավիճակներում և բոլոր դեպքերում, ու ես չեմ կարող մի պահի լրել, որպեսզի հետո դիմեմ դատարան, որովհետև ես չեմ վստահում մեր դատական համակարգին, ես բացարձակ անհարգալից վերաբերմունք ունեմ այսօրվանից սկսած մեր ոստիկանական ամբողջ համակարգի վրա, որպես քաղաքացի և որպես լրագրող, և քաղաքացին և լրագրողը ես չեմ տարբերակում, ինձ հաճախ ասում են բան լրագրող, էթիկա, իր քոգոտ և այլն և այլն մի անվանի ոստիկանի լակոտ, պենց դեպքերը կար չէ, որ ինձ քննադատում են, որ ես ոստիկանի լակոտ եմ անվանել, ես շարունակելու եմ ինքս պաշտպանել իմ խոսքի ազատությունը, ինչպես կարող եմ միայնակ, բայց դիմելու եմ դատարան, որպեսզի դատավորները գործ ունենան, ուղղակի աշխատանք։